Գայանե Աղայան, դաշնակահար, խմբավար, դասախոս, երգահան, բանաստեղծուհի։ Արխա բլոգ մշակութային կայքի հիմնի հեղինակ։ Գրել է մի շարք մանկական երգեր, մյուզիքլներ, որոնք հնչում են մանկական ֆիլարմոնիայի երգչախմբի կողմից։ Իր երկու երաժշտության պատմություն եւ երաժշտաբուժությունը թեմաներով գիտական հոդվածները տպագրվել են մի շարք ժողովածուներում։ Դասախոսել է Վանաձորի պետական մանկավարժական համալսարանի արվեստի ամբիոնում, այնուհետև Երևանի Եվրասիա համալսարանում։ Դասավանդում է Մոնտեսորի Սիթի զարգացման կենտրոնում։ Մաեստրո Երվանդ Երզնկյանի գլխավորությամբ շուտով կհնչի Աղայանի հեղինակային «Արցախ» երգը։ Արժանացել է մի շարք մրցանակների եւ շնորհակալագրերի։ Գայանե Աղայան, ձեր բուռն ծափահարությունները եւ Արցախի մասին որքան էլ երգեր գրվեն, միևնույն է քիչ են։ Բուռն ծափահարություններ։ Եկեք չզլանանք, հասկանում եմ, շոգ է բավականին, հոգնած ենք, բայց խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար, շնորհակալություն Արխաբլոկի ողջ անձնակազմին, հանձինս ղեկավար Արամ Խաչատրյանին, իրենց ընտանիքի մի մասնիկը ինձ էլ ընդգրկելու համար, եւ ես ուզում եմ մաղթել հաջողություն, նորարարություն, անցում կատարեմ, երգ եմ գրել մի քանի ժամվա ընթացքում, հիմն եմ գրել Արխաբլոկի, որտեղ անդրադարձ եմ կատարել այն ամենին, ինչ որ անում է Արամը իր ողջ թիմի հետ։ Այսինքն զարկ է տալիս մշակույթին, սպորտին, պարին, քաղաքական գործիչներին եւ իհարկե այս ամենի հիմքում ընկած է հայրենասիրության գաղափարը։ Եվ ես նկատեցի այստեղ նստած հյուրերի ցանկում էին այն մարդիկ, ովքեր մեդիադաշտում ակտիվ են իրենց հայրենասիրությամբ, իրենց հորդորներով, քաջալերումով, եւ պետք է առիթից օգտվել, այստեղ այն մարդիկ էին, որոնց եթերների ներքո ես ինքս եմ մեծացել, դաստիարակվել, կրթվել, եւ ինձ համար մեծ պատիվ էր գտնվել մի տանիքի տակ, որտեղ ներկա են այն մարդիկ, որոնց ճանապարհով քայլում ենք մենք։ Շնորհակալ եմ բոլորին եւ մաղթում եմ հաջողություն, հարթ եւ կանաչ ճանապարհ, սիրելի Արամ եւ ողջ Արխաբլոկ։ Ձեզ նույնպես, սիրելի Անկա ջան։ Գայանե Աղայան, ձեր բուռն ծափահարությունները, շնորհակալություն։